Հարգելի գործընկերներ, ինչ ենք մենք այս փաթեթով ասում, քննարկումներից հետո եկել ենք ոնց որ հետևյալ տարբերակին։ Եթե քաղաքացին այս գլխից Road Police AM ինտերնետային կայքում գրանցվում է եւ ասում է ես տուգանքներ ունենամ, ինձ այս հասցեով էլեկտրոնային կուարկեք ծանոթությունները, բոլոր դեպքերում ինքը իր տուգանքի տուգանվածից 20% զեղչա ստանա։ Այս մեկ Իմիջալուց էս էլեկտրոնային հասցեն պետք է լավ տարածել, որպեսզի մարդիկ իմանան ինչի մասին է խոսքը։ Երկրորդը, եթե ծանոթությունը ստանալու պահից 15 օրվա ընթացքում վճարումը կատարում է ինչքանի վճարումն է կատարում 15 օրվա, այսինքն 30%, այսինքն եթե 15 օրվա ընթացքում է կատարում, 30% պակասանը։ Այսինքն եթե այս երկու գործողությունով ենթադրենք տուգանվել է 10,000 դրամ, 5,000 դրամ վճարելով, ինքը իր թեման դեն չի։ Ես սկզբում 20%-ը, հետո 30%-ը, 50% չի մի քիչ ավելա ստացվում։ 50%-ից շատ։ Այսինքն մի հատ 20% ձեռքա, այսինքն 8000 դրամ, 20% եղավ 10000-ի 8000 դրամ, ճիշտ է։ Միանշանակ։ 8000-ից է 30% եղավ 3 եղավ։ Չէ, 50-ից մի քիչ ավելա, ժողովուրդ։ 57 մոտավորապես։ Այ լավ, այսինքն 50-ից ավելա 50-ից պակասի։ Շատ լավ, վերջը ագին քիչ ավճարում։ Եկեք սենց ասենք, որ չսխալվենք։ Եվ եթե այս պահին կա ժամկետանց վճարման խնդիր, որը ասենք հարկադիր կատարման ծառայությունում է, որևէ թիվ, այդ թվի կեսը վճարում է, զրոյանում է պարտքը։ Ինձ այստեղ նոր մի հարց ծագեց. Այս ժամկետանցի վրա տուժ տուգանքի ինստիտուտ կա ընդհանրապես։ Համեցեք։ Շնորհակալություն ձեր գովարշապետ, ոչ տուժ տուգանքի պարտականություն չի առաջանում, այն գործերը, որոնք գտնվում են հարկադիր կատարման փուլում, ավելանում է կատարողական ծախսը, բայց այս կարգավորմամբ սահմանվել է նաև, որ այդ արդեն զեղչվածի կատարողական ծախսն է վճարում, ինչը ենթադրում է, որ էլի այդ նույն տոկոսային հարաբերակցությամբ նվազելու է նաև կատարողական ծախսը։ Հիմա ենթադրենք, մարդը հին ունի 500,000 դրամ պարտք, այս կարգավորումից հետո գնաց ասեց, մենք իրան ասենք 250,000-ը փաստորեն վճարես, այն 250,000-ը կզրոյանա։ Բայց 250,000-ից էլ ինչա վճարելու։ Վճարելու է կատարման ծախս, որը հաշվարկվելու է ոչ թե ի սկզբանե 500,000-ի վրա, այլ 250,000-ի վրա։ Այդ ինչքանա։ Դե 500,000-ը հիմա չզեկուցվողներով մենք էլ էլ փոխեցինք, չէ՞, կատարողական ծախսը 5%-ի փոխարեն դարձեցինք 2%։ Այո, բայց դա կոնկրետ այդ կարգավորումը սրան չի վերաբերում, պարոն վարչապետ, որովհետև այդ այս դեպքերում ինքը հաշվարկվում է պահանջի գումարի 50%-ին, այսինքն եթե 5000 դրամանոց ակտ է, ինքը պիտի վճարեր 2500 դրամ կատարման ծախս։ Հիմա այս կարգավորմամբ 5000-ի փոխարեն ինքը վճարելու է մոտ 3000 ու մի քիչ, վճարելու է դրա 50%-ը։ Հիմա եկեք կոնկրետ օրինակի վրա։ Մարդը հնուց ունի 500,000 դրամ տուգանք, ինչպես իրանք են ասում, հարկադիրի տակ է։ Հիմա մենք այս կարգավորումից հետո ինքը, մենք իրան հիմա ասցինք, որ կեսը, այստեղ տենց է գրած ամենայն դեպս, կեսը վճարեցիք զրոյանումը, բայց պարզումա բացի կեսից էլի բան պետի վճարի։ Այո, ինչքան պետի վճարի 500,000-ը։ 250,000 դրամի դեպքում իր կատարողական ծախսը այսօրվա գործող իրավակարգավորումով 5% է, 12,500, որից էլ նվազելու է 30%։ Ինչ ներողություն, 50%, ինչքան որ նվազել է հիմնական պարտավորության գումարից։ Այսինքն վճարելու է 6000 դրամ։ Այսինքն 500,000 դրամ տուգանք զրոյացնելու համար ինքը պետք է վճարի 250,000 պլյուս 6000 դրամ։ Այո։ Այո։ Շատ լավ։ Այս նրբությունները կարևոր է նաև ներկայացնել, որ հետո մարդիկ գնում են 250,000, ասում են, ես ինչ լավ շանս է, գնում ա որ վճարի, մեկ էլ ասում են մի ռոպե, 6000 էլ պետի վճարես, այդ պահին կարա և չկարողանա, ստիպված, այսինքն բանը առաջանում, մենք այս որոշումները պետք է
ճիշտ իրազեկենք մարդիկ, որ մարդը մի գործողություն անելի, գնաց եկավ, գնաց եկավ, գնաց եկավ, բան առաջանում, ֆրուստրացիա առաջանում։ Համեցեք, ինչ էիք ուզում ասել։ Դե թուրքտակ ուղղակի կուզեի նշել, որ այս կարգավորումը վերաբերելու է հարկադիր կատարման փուլում գտնվող մոտ 2 միլիոն կատարողական վարույթի։ Այսինքն այդքան կատարողական վարույթով այդքան մարդու հնարավորություն է տրվում եռամսյա շարքերում կատարել համապատասխան նվազեցումներով վճարումը եւ խնդրից ազատվել։ Շատ լավ, զեկուցել։ Այսինքն 3 ամիս հետո, հա օրենքի ընդունումից հետո 3 ամիս հետո դե չմոռանանք, մի հատ տեսնենք ինչ եղավ, օգտվեցին քաղաքացիները թե չօգտվեցին։ Շուտ 8 միլիարդ դրամի մասին է խոսքը, ամբողջը թե կիսածը։ Շատ լավ, 8 միլիարդ, այսինքն 8 միլիարդը 4 միլիարդ պլյուս 6000 դրամ, որ վճարեն ես, ես հարցը կարգավորվի, համեցեք։ Ասել կա, որը բալային համակարգերով ոստիկանությունը կճշգրտի, որովհետև այդ 20 ու 30%-ը 5000 դրամի համար դառնում է շատ հետաքրքիր, կանգառիկին, շատ մատչելի, բալային համակարգով մեր բանկան ենք էլի, նենց կանենք, որ հանկարծ դա չդառնա պարկինգի գին։ Լավ չհասկացա, կներեք։ Այսինքն այսօր կայանատեղի գինը, պարարչապետ, այնպիսին է, որ շատ դեպքերում, եթե մտքում հաշվի վարորդը, կարող է դուգանվի։ Հա, բայց դա խոչ ենք անում, որ չանել, որտեղ բալային համակարգով ճշգրտում է լինելու, բալ կհանի էլի։ Հա, հասկացա։ Որովհետև 5000 դրամ։ Այսինքն եթե ճանապարհով գնա, կզրկվի վարորդական իրավունքից։ Կզրկվի, այո, այսինքն մի քանի օր կկանգնի 2000-2500 դրամով, բայց հետո կզրկվի էլի, որպեսզի չդառնա։ Շատ լավ, շատ լավ։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։